Տեր Պետրոսյան Ծառուկյան հանդիպումը ոչ առաջին անգամ է տեղի ունենում, ոչ էլ վերջին անգամ, առայժմ իշխանապողության հարց չկա ոչ ամբողջական, ոչ էլ կառավարության։ Կառավարությունը նոր է ձևավորվում, մենք կարծում ենք, որ ճիշտ կլինի այն ամենալրիվ տեսնենք ինչ է ուզում անի, հիմա ծրագիր է նոր ներկայացնում։ Այս փուլում ԲԱԿ-ն անցթիրախներ չունի, որոնց հրաժարականն է պահանջելու, միայն երկրի խնդիրները եւ մարտահրավերները։ Նախորդ կառավարությունը մեր համար թիրախ է եղել, որտեւ կառավարության մեղքերով, բազմաթիվ մեղքերով մենք հասել ենք այս վիճակին։ Այնպես չէ, որ ԲՀԿ Նովիկ Աբրահամյանի հրաժարականը չի պահանջելու, դա կախված է զարգացումներից, ասում է պարոն Մարգարյանը, բայց պետք է համբերել գոնե 100 օր։ Այդ 100 օրը շատ պայմանական է, բայց գոնե ինչ որ պետք է նայել, թե ինչ է ուզում անի։ Եթե ՀԱԿ-ը չի հավատում Նովիկ Աբրահամյանի կառավարությանը, պարտադիր չէ, որ նույն կերպ վարվի նաև ԲՀԿ-ն, այս դրանով են նրանք տարբեր։ Այդ դեպքում ի՞նչն է այսօր կապում քարակին։ Երկրի վիճակը։ Ծառուկյանի կամ Տեր Պետրոսյանի հետ երկկողմանի հանդիպումների հնարավորությունից գաղափար չունեն դեռևս ոչ ժառանգությունում, ոչ էլ դաշնակցությունում։ Եթե դրան հրաժեշտություն լինի, իհարկե կհանդիպենք։ Այս պահին, հարցազրույցի պահին, այդ հրաժեշտությունը կարծես թե չկա։ Կառավարությունը Ռուբեն Հակոբյանն էլ չի հավատում, ինչ փոխվեց կառավարության փոփոխությամբ, ՀՀԿ-ական մի վարչապետին փոխարինեց մյուս հանրապետականը իր հանրապետական թիմով։ Շատ հստակ երևում է, որ ոչինչ չի փոխվել։ Դաշնակցությունը ոչ Տեր Պետրոսյանի, ոչ էլ Ծառուկյանի հետ երկկողմանի հանդիպում չեն նախատեսել, բայց չեն բացառում, երբ էլ ուզենան կհանդիպեն, դաշնակցությունն էլ դժգոհ կառավարության ծրագրից, բայց ենթադրում է, որ այնտեղ կան իրական փոփոխությունների նպաստող չգրված կետեր։ Բայց դրանք էլ շատ արագ պետք նկատելի պիտի լինեն, որտեղ այդպես չի, որ փոփոխություններին, որոնց պիտի տարիներով սպասենք։ Վարչապետ Նովիկ Աբրահամյանը տեղյակ չէ իր հրաժարականը պահանջելու քայրակի ծրագրերի մասին, նրանց դեռևս խորհուրդ չի տալիս լուծարվել։ Ինքը փորձելու է աշխատել խորհրդարանական բոլոր ոչ իշխանական ուժերի հետ, նույնիսկ եթե ոչ մեկը չպաշտպանի նրա ծրագիրը։